Կանանց միամսյակին ընդառաջ այսօր ուզում եմ առադառնալ մի կենցաղային սարքի, որն արդեն անփոխարինելի է դարձել մեր կենցաղում. Սպասք լվացող սարքեր, արդիական թեմա, որին իսկապես արժե այսօր առադառնալ. Պատկերացրեք, երեկոյան ողջ ընտանիքը հավաքվել է ընթրիքի։ Համեղ ընթրելուց հետո բոլորը շտապում են հավաքվել հեռուստացույցի առջև դիտելու որևէ հետաքրքիր հաղորդում, իսկ տանտիկինը մնում է խոհանոցում կուտակված կեղտոտ ապսեների հետ։ Ես վստահ եմ, այստեղ նրան օգնության է գալու սպասք լվանալու սարքը։ Ընդամենը մի քանի րոպեում նա կարող է բեռնել սարքը և միանալ ընտանիքի անդամներին, բաց թողնելով միայն գովազդային հոլովակը։ Քանի որ VLV-ի ընկերությունը հանդիսանում է շապ Լորենս ապրանքանիշի պաշտոնական գործընկերը Հայաստանում, այսօր անդրադառնանք հենց այս ապրանքանիշին։ Սարքը ընտրելիս հարկավոր է հաշվի առնել, քանի անձի համար նախատեսված սպասք է լվանում սարքը։ Կոնկրետ մեր դեպքում սարքը լվանում է 12 անձի համար նախատեսված սպասք։ Կարևոր պայման է նրա հարմարավետությունը և ցնցուղների քանակը։ Մեծ դարակները հնարավորություն են տալիս այստեղ լվանալ կացաներ և ցավաներ։ Ջրի բարձր ջերմաստիճանը ապահովում է մարիազերծման գործընթացը, որը հնարավոր չէ իրականացնել սովորական պայմաններում։ Ուզում եմ առադառնալ խնայված էլեկտրաէներգիային և ջրին։ 12 անձի համար նախատեսված սպասք լվանալու համար պահանջվում է 60 լիտր ջուր։ Մեր դեպքում սարքը օգտագործում է 20 լիտր ջուր և խնայում է 30% էլեկտրաէներգիա։ Եթե մեր խորհուրդները օգնեցին ձեզ, առաջարկում եմ մնալ մեզ հետ։ Հետևեք մեր էջին, որովհետև օգտակար խորհուրդները լինելու են շարունակական։